Արճակատման տանող դիմակայությունը փակուղի է կարծում է հայ հեղափոխական դաշնակցությունը։ Բարի երեկո։ Օրակարգից դուրս այս օրերի զարգացումների եւ հարցի անցկացման մասին զրուցելու ենք հայ հեղափոխական դաշնակցության բյուրոյի ներկայացուցիչ Հրանտ Մարկարյանի հետ։ Բարի ձեզ, պարոն Մարկարյան, շնորհակալ եմ ձեր ժավերն ընդունելու համար։ Եվ այսպես, պարոն Մարկարյան, արդեն որերորդ օրն է շարունակվում է Նիկոլ Փաշինյանի եւ նրա կողմնակիցների բողոքի ակցիաները։ Ինչ է կատարվում Երևանի փողոցներում։ Գիտեք, ժողովուրդը, ժողովրդի մի մասը առնվազն փողոցը դուրս եկել եւ դա վկան այն բանի, որ երկրում արկային դժգոհություններ։ Իհարկե, մենք գիտենք, որ դժգոհություններ կան։ Եվ այդ դժգոհությունները վերացնելու, այդ պատճառները, այդ դժգոհության պատճառները վերացնելու առումով մենք արդեն նախաձեռնություններ ունեինք։ Մենք այդ առումով գնացել ենք նույնիսկ համագործակցության հանրապետական կուսակցության հետ եւ ստորագրել ենք համապատասխան համաձայնագիր միասին աշխատելու հենց այդ պատճառները վերացնելու իմաստով։ Սա առաջի փաստն է, որ արձանագրվում է։ Երկրորդ փաստն այն է, որ այդ մեր ճիկ ու ջանքը բավարար արդյունք չէր տվել։ Դանդաղ էր ընթացքը, եւ այդ դանդաղ ընթացքը պատճառ դարձավ, որ ժողովուրդը առիթն օգտագործի ընտրությունների հարցով եւ դուրս գա փողոց։ Միջև այստեղ դրական է, միջև այս պահը, որ փողոցում չկան բախումներ, չկա տհաճ երևույթներ, ժողովուրդը պարզորեն իր բողոքն արտահայտում, իր դժգոհությունն արտահայտում, դրական է։ Բայց հարցը մնում է նրան մեջ, որ մենք պետք է կարողանանք այս ամբողջից դրական եզրահանգումներ անել։ Անգամներ տեսել ենք դա Հայաստանում։ Ստեփան Դեմիրճյանը երբ նախագահական թեկնածու էր, երբ Ռաֆի Հովանեսյանն էր նախագահականի թեկնածու, երբ Սասնա Ծռերի պարակակար եւ այս պարական։ Ամեն անգամ էլ դաշնակցությունը հրապարակ է իջել միջնորդություններով, որ կարողանա ստեղծված վիճակը օգտագործենք երկրի մեջ հիմնական հարցեր լուծելու իմաստով։ Բայց հաճախ ուժերը առաջնորդվել են ամեն ինչ կամ ոչինչ սկզբունքով եւ ոչ մեկը շահող դուրս չեն եկել։ Ոչ մի կողմը շահած դուրս չի եկել այս ամեն ինչից։ Այս անգամ ես հույս ունեմ, որ դաշնակցության այս նախաձեռնությունը երկխոսության բանավեճի հարթակ ստեղծելու այո, հայտարարություն եք տարածել։ Այո, այդ հայտարարության իմաստով եմ ասում, ստեղծելու առումով կարդյունավորվի, որտեվ փաստը, որ մենք կարող ենք այսօր այս ստեղծված իրավիճակի մեջ ամենաճիշտ արդյունքները քաղենք այս ստեղծված ստեղծել քաղաքական խորհրդակցությունների հարթակ։ Այո, արդեն դա հրապարակվել այդ հայտարարությունը, արդեն մենք սկսել ենք խոսել բոլոր ուժերի հետ, որպեսզի բոլորին համոզենք, որ այդ հարթակի շուրջ, որտեղ կոնսենսուսով պետք է որոշում կայացվի, համախորհուրդ պետք է որոշումներ կայացվեն եւ պետք է բոլոր հարցերն էլ քննության դուք դառնան, հույս ունեմ, որ սա պետք է մենք հաջողեցնենք եւ այս այն վիճակը, որը ստեղծվել է դրսում, կարողանանք առավելագույն օգուտ քաղենք։ Գիտեք, հարցն այն նրանում է, որ մեր երկիրը շատ նուրբ իրավիճակում է։ Արտաքին սպառնալիքը իրական սպառնալիք է եւ ամեն վարքյան կարող է իրական վտանգի վերածվի։ Մենք դուրապեկ երկիր ենք։ Դրա համար բոլորս պետք է շատ զգուշ լինենք։ Բոլորս պետք է հասկանանք, որ այս երկիրը մեղք է, այս ժողովուրդը մեղք է։ Մենք չպետք է թողնենք այս ամենի չը սխալ ուղղությամբ երթա։ Երթա երկրի եւ ժողովրդի տկարացումով։ Մենք հակառակը պետք է տանենք այս ամենը մեկ ուղիով, որից երկիրը եւ ժողովուրդը ավելի հզորացած, ավելի ուժեղացած, մենք ավելի զարգացած ուղու վրա դուրս գանք։ Մեր առաջարկությունը սա է, որ սա մենք անենք։ Եվ ասեմ ձեզ, ես հավատում եմ, որ ինչ-ինչ պահանջներ ուզում է արձարացվի, բայց դժգոհության պատճառները եթե չվերացվեն, եթե դրանք չվերանան, եթե մենք չկանանք հիմնական փոփոխություններ առաջնել, առաջացնել, մենք ենք իշխանություն։ Այստեղ անելիքներ ունեն իշխանությունները, այսինքն։ Բնականաբար իշխանություններն էլ ունեն, ընդդիմությունն էլ ունի։ Ով ինչ պետք է անի, պարոն Մարկարյան, շատ հստակ։ Ինչ պետք է անի։ Իշխանությունը պետք է կարողանա, իշխանությունները պետք է կարողանա հասկանա, իշխանություն պետք է կարողանա հասկանա, որ արկա են դժգոհություններ եւ պահանջ կա, որ ինչ որ
երևույթներ սրբակրվեն երկրում եւ արագ տեմպերով սրբակրվեն եւ պետք է պատրաստ լինի ինչ որ զիջումներ անելու նաեւ դա ընդդիմության դերակատարությունը հզորացնելու իմաստով մրցակներ տալու այո բնականաբար հզորացնելու իմաստով ընդդիմությունը պետք է հասկանա որ չի կարող առաջնորդվի ամեն ինչ կամ ոչինչ սկզբունքով պետք է այս անգամ մենք այս շարժումից պետք է առավելագույն արդյունք ստանանք քաղենք պետք է կարողանա ընդդիմությունն էլ հասկանա որ ինքը պետք է այս շարժում առաջտանի ժողովրդավարական սկզբունքներին համահունչ ինչպես որ եղել է մինչև այսօր ինքը նաև չպետք է փորձի ուրիշներին կամք պարտադրի պետք է փորձի այս երկրի շահով այս ժողովրդի շահով առաջնորդվի եւ առավելագույնը ստանա այն ինչ որ կարող է ստանա այս իմաստով եմ ասում եւ այս երկխոսությունը կարծում եմ անհրաժեշտ է կարծում եմ անհրաժեշտ է որ մենք ի սկզբանե համոզվենք որ առանց նախապայմանների նստենք խոսելու եւ ամենից համոզվենք որ կոնսենսուսով համախոհությամբ պետք է մեր խոսակցությունը իրավարտին ազնի եւ ես վստահ եմ որ դրա հնարավորություն կա դրա վստահ եմ որ դեռ նաեւ մեր երկիրը դրան պետք ունի մեր ժողովուրդը պետք ունի մենք չպետք է սա պատճառ դառնա որ ոչ ժողովուրդը կոտրվի ոչ երկիրը կոտրվի արտաքին վտանգների առումով դրա համար ժողովուրդը այս անգամ չպետք է ծախողի այս անգամ ժողովուրդը պետք է արդյունք ստանա եւ այդ արդյունքի համար պետք է բծախնդիր լինենք բոլորս բոլորս անխտիր սկսած իշխանությունից վերջացած ընդդիմության պան Մարկարյան Ողոքող ցուցարարները պայքարում են Սերժ Սարգսյանի վարչապետության դեմ։ Գոնե առաջին օրերին կոչերը այդպիսին էին։ Այսօր ի՞նչ է պատրաստ իշխանությունը տալ ողոքողներին։ Գիտեք, եւ ի՞նչ է պահանջում Նիկոլ Փաշինյանը եւ նրա կողմնակիցները։ Ի՞նչ են պահանջում իբրև երևույթ, որ արծարծում են, դա տարբեր է, որ եթե ժողովրդի դժգոհության տուն տվող պատճառները բնականաբար ուրիշ են։ Երկրի մեջ արկա կոռուպցիանը, երկրի մեջ արկա մենաշնորներն են, անարդարության երևույթներն են, հովանավորչությունն է, ամենաթողությունն է, այս տեսակ երևույթներն են, որ ժողովուրդը դրանից դժգոհ է, եւ այդ դժգոհությունը արտահայտվում է որոշների մոտ վարչապետի մերժելու պահանջով։ Բայց բուն հարցը այն երևույթներն են, որոնք պատճառ են տվել այդ տեսակ պահանջ ձևավորվելու։ Մենք այդ բուն երևույթներն է որ պետք է կառանցենք։ Այսինքն խնդիրը համակարգի եւ ոչ անձերի մեջ տեսնելու։ Վստահ եմ որ այդպես է, որտեղ նաեւ ասեմ ձեզ, վերջապես մենք ի՞նչ լուծում ենք առաջարկում։ Վերջապես մենք ընդունել ենք այս սահմանադրությունը, այս սահմանության հիմքի վրա խորհրդարանական ընտրություններ են կազմակերպվել, այս սահմանադրության հիմքի վրա ձևավորվել այս խորհրդարանը, այս սահմանադրության հիմքի վրա խորհրդարանը ընտրել են նախագահ այս սահմանադրության հիմքի վրա նաև երկիրն ունեցել է վարչապետ։ Մենք ելք չունենք այս առումով, կամ ելքը ցնցումներն են, անկայուն իրավիճակն է երկրի մեջ ստեղծելն է, մեկ քաոս ստեղծելն է, որտեղ երկիրը կկոտրվի, երկիրը կունենա շատ վատ իրավիճակ։ Ամեն ուներ տեսել եք ողոքով։ Ոչ, չեմ տեսել, բայց եթե տրամաբանորեն ուզենանք զարգացնենք, վիճապես միտեղ հանգի է ամեն ինչը։ Մեկ էլ ուրիշ ճանապարհը, որ մենք գնանք, պետք է գնանք պատճառները վերացնելու։ Պատճառները վերացնելու, որպեսզի ժողովուրդը այս ամեն ինչից շահող դուրս գա, շահած դուրս գա եւ երկիրն առաջ գնա։ Մեր ասածը դա է, իրականության մեջ մենք մեր բոլոր միջնորդությունները, երբ մենք արել ենք, այս նկատառումով եղել։ Այսօր էլ նույնն ենք անում։ Մենք կոալիցիա ենք մտել, համագործակցության մեջ ենք մտել, որ այդ պատճառները վերացնենք։ Այսօր փողոցում կա մեկ պահանջ, որ ավելի է հզորացնում մեր դիրքերը այդ պատճառները վերացնելու մեր ճիգ ու ջանքի մեջ։ Մենք ուզում ենք այդ առումով շահող դուրս գանք։ Մենք ուզում ենք այդ առումով ցույց տանք ելք ճանապարհ բոլորին եւ այստեղ բոլորս շահած դուրս գանք, ժողովուրդը շահած դուրս գա։ Սրա մեջ է, թե չէ անձը փոխվի, հանրապետականը մեկ ուրիշ տեխնացու ներկայացնի կամ մի երրորդ տեխնացու ներկայացվի, որ կարող են նաև մի քանի հազար հոգի ուրիշ չընդունեն, դա երբ չի, դա տեղ չի հասցնի մեզի։ Պետք է պատճառները վերանան։ Պատճառները վերանան այնպես,
որ ոչ ոք կարողանա այս բացասական երևույթների վրա իշխանություն ձևավորել։ Պարոն Մարգարյան, ամենամեծ անելիքը ստեղծված իրավիճակում ո՞ւմն է, այս կողմինը թե այն կողմինը։ Կարծեմ ամենամեծ իշխանությանն է։ Իշխանությունը ավելի մեծ անելիք ունի, բայց նաև անելիք ունի։ Եվ ասում եք իշխանություն նաև ձեզ նկատի ունեք եւ հանրապետականին։ Եվ մենք մեր չափով արդեն ինչ որ նախաձեռնություն ունեցել ենք։ Բնականաբար եւ նաեւ ընդդիմություն կամ այսպես ասած ժողովրդային դժգոհությունը այսօր մարմնավորող ուժը, որ հրապարակի վրա է։ Իսկ Նիկոլ Փաշինյանի խմբակցության գործընկերները։ Դե ես դրա մասին դեռ եմ խոսում։ Կարծում եմ նրանք իրարից տարբերվում են միայն այնքանով, որ մեկը չի ընդունում մյուսի այս պահի գործունեության ձևը։ Թե չէ ըստ էության կարծում եմ, որ նրանք շատ էլ չեն տարբերվում իրարից։ Բայց նաև մենք ասում ենք, որ այդ սեղանի շուրջ, այդ խորհրդակցության սեղանի շուրջ, որ պետք է հավաքվենք, խորհրդարանական բոլոր ուժերը պետք է լինեն, բայց ելքը նաև իր բոլոր այդ երեք կուսակցության ղեկավարության պետք է ներկայություն ունենա, որտեղ այս պահին այնտեղ չկա միասնականություն, եւ մենք ուզում ենք այստեղ եւս տանք առավելություն, որ երեք գումարված երեք ձևաչափով խորհրդակցության սեղան ձևավորվի, որտեղ կարողանանք իսկապես երկ գտնենք երկրի մեջ արկա դժվարությունները հաղթարելու հարցում։ Պարոն Մարգարյան, շատ անկեղծ, կարծում եք Նիկոլ Փաշինյանը պատրաստ է ընդունել ձեր մեկնած ձեռքը, քաղաքական խորհրդակցությունների հարթակ եք առաջարկում ստեղծել։ Իհարկե հայտարարությունը ընդամենը մի քանի ժամ է անցել, բայց այնքանով, որ ես հետևել եմ իրեն այս քաղաքական գործիչի գործունեության եւ տրամաբանության, կարծեմ ինքը այնքան խելացի է, որ իմանա, որ այս ճանապարհը թե իր համար է փրկություն, թե իր համար է երկ, թե երկրի համար է երկ, թե բոլորիս համար է երկ։ Այլ ճանապարհը իր համոտ գուցե ինչ որ իմաստով ինքը կարող է հույս ունենա համընդհանուր հեղափոխության, բայց ես ուզում եմ, որ ինքը այն վիճակը, որը ստեղծել է, դրանից օգտվելու պատճառ դառնալու, որ երկիրը դրանից կարողանա օգտվի, պատճառ դառնա, որ երկիրը դրանով կարողանա թրիչքային քայլ անի դեպի առաջ, այդ ձեռքբերումն ունենա ինքը։ Նախապես, ասեցի, նախքան իրեն Սասնացրեր, Ռաֆի Հովանիսյան, Ստեփան Դեմիրճյան, Լևոն Տեր-Պետրոսյան չունեցան այդքան խելացիություն, համարձակություն եւ ճկունություն, որ դա վերածեն այն ձեռքբերումը, որ իրանք ունեցել էին հրապարակի վրա փողոցում, չկարողացան դա վերածեն իրական առավելության երկրի եւ ժողովրդի համար։ Ես հույս ունեմ, որ Նիկոլ Փաշինյանը այն քաղաքական գործիչն է, որ դա կանի, եւ դա կանի, եւ դրանով ինքը շատ բարձր տեղ կնվաճի Հայաստանի քաղաքական դաշտում։ Խանգարողներ կան, կլինեն, կարծում եմ։ Բնականաբար միշտ խանգարողներ կան։ Միշտ խանգարողներ կան, բոլոր ուժերի կողքին էլ կան, միայն իր կողքին չէ, բոլորի կողքին էլ կան խանգարող ուժեր։ Մեկը սանը խորհուրդ տալիս, մի զիջիր, ջարդիր գնա առաջ, մեկը մյուսին է խորհուրդ տալի, մի զիջիր, ջարդիր գնա իշխանությունը վերցրու, միշտ այս տեսակ խորհրդատվություններ կարող են լինել։ Նաև կարող են լինել զանազան, այսպես ասած, մութ նպատակներ հետապնդող խորհրդատուններ։ Դա չի կարևորը։ Կարևորը քաղաքական անձն է, որ եթե ընդունել է, վերցրել է այդ դրոշը, առաջնորդության դրոշը վերցրել է, պետք է կարողանա ժողովրդին ցույց տալ խոհեմություն, որ ինքը խոհեմ առաջնորդը, եւ չունի անձնական շահ, չունի անձնական խնդիր երկրի թիվ 1-ը դառնալու, այլ ունի խնդիր երկրի մեջ հարց լուծելու եւ ժողովրդին ավելի բարեկարգ վիճակի մեջ դուրս բերելու, ավելի լավ աստիճանի վրա բարձրացնելու ժողովրդին այս մտածողությունը պետք է ունենա, եւ դա իրան կտա հեռանկար, նա կտա իրան հեռանկար ավելի առաջ գնալու, ավելի մեծ ազդեցություն ունենալու Հայաստանի քաղաքական կյանքում։ Պարոն Մարգարյան, դաշնակցություն առաջարկություն է արել, բայց մյուս կողմից դաշնակցությունը քննադատողների պակաս կարծես այս օրերին հատկապես չի զգացվում, նաև սոցիալական ցանցերում, եւ ուրեմն կարծում եք այս ֆոնին ընդունելի կլինի եւ կկարողանա կյանքի կոչել ձեր այս առաջարկությունը։ Գիտես, այն քաղաքական ուժը,
որ երբևէ կարող է մտածի, որ ինքը կարող է հակառակորդ չունենա, դա նշանակում է պետք ինքը գոյություն չունենա։ Այսինքն այն ուժը, որ գոյություն չունի, նաև հակառակորդ չունի։ Հիմա տաշնակցության պարագային տաշնակցությունը միշտ իր կողքին ունեցել է հակատաշնակցականություն։ Դա մեզ համար մեր ծննդյան օրից ընտելացած վիճակ է։ Դա միշտ մենք ունեցել ենք եւ դա մեզ համար զարմանալի չի։ Այսօր սակայն այդ հարցի մեջ մի քանի նոր ներբերանգները հայտնաբերվում։ Մի շերտ կա, որը քաղաքականացած չի եւ չի հասկանում, չի կարողանում հասկանալ, թե դաշնակցությունը ինչ է ուզում անի, ինչ է անում, որտեղ է հերթում, ինչ ռազմավարություն ունի, ինչ դերակատարություն ունի, չի կարողանում սա հասկանալ։ Դա միայն իր խնդիրն է, թե նաև դաշնակցության, պարոն Մարգարյան։ Չէ, բնականաբար դաշնակցության խնդիրն է, բայց կան մարդիկ, որ ի վիճակի չեն, դա կարող է լինել իսկ մեր մեջ, մեր շուրջ, մեզի մոտ մարդիկ, այսինքն մեզի հարազատ մարդիկ։ Ես չեմ խոսում անպայման հակառակ, նրանք որ հակառակորդ են, ինչ էլ անենք, պետք է մի բան ասեն, խոսքը ստրանց մասին չի։ Նրանք որ համեմատաբար մեր կողքին են, բայց ավելի շատ զգացական լարերով են մեզ հետ կապված, ոչ թե քաղաքական գիտակցությամբ եւ քաղաքական այն ճանաչողությամբ, որ քաղաքական կուսակցությունից պետք է ունենալ։ Այսինքն դրանք են մարդիկ են, որոնք դաշնակցությունը այնքան են սիրում, որ ուզում են միշտ դաշնակցությունը ծափահարվի։ Նրանք չեն ուզում, որ դաշնակցությունը իբրև չեն կարողանում հաշտվել այն հասկացողության հետ, որ դաշնակցությունը քաղաքական կուսակցություն է, ունի իր ուղին, ունի իր ռազմավարությունը, որը պետք է հասկանալ, որը նաև կարող որը նաև կարող է ունենա քննադատողներ, հակառակորդներ, այսինքն միշտ չի ծափահարվի դաշնակցությունը, եւ դա ողբերգություն չի։ Կարևորն այն է, որ կարողանան մեզի հասկանան այնպես, որ մենք միշտ աշխատում ենք Հայաստանի եւ այդ ժողովրդի շահից ելնելով։ Եվ այդ սկզբունքին մենք հաշտ ենք, ծափահարվում ենք, թե չենք ծափահարվում, թե երկրորդական է։ Մի օր կարող ես ծափահարվես, մի օր կարող ես չծափահարվես, դա չի որ կարևորը։ Կարևորն այն է, որ այնինչ որ դաշնակցություն անում է անկեղծ օրերանում, կարևորն այն է, որ այնինչ որ դաշնակցություն անում է Հայաստանի եւ այդ ժողովրդի համար անում, կարևորն այնինչ որ դաշնակցություն անում է որպեսզի հայ ժողովուրդը ունենա անվտանգ գոյություն եւ կարողանա զարգացման լիարժեք հնարավորություններ ունենա։ Մենք այս սկզբունքներին չենք դավաճանել եւ չենք դավաճանում եւ դրանից էլ չենք նահանջում։ Պարոն Մարգարյան, կարծում եք ոստիկանության գործողությունները այս օրերին համաչափ էին եւ ցուցահարների արարքներում, քայլերում կա մի բան, որ ձեր համար անընդունելի է, որևէ գործողություն։ Երբ որ այդքան մեծ թվով ժողովուրդ է դուրս գալիս, դժվար է, շատ դժվար է մի համընդհանուր դիսցիպլինի մեջ պահել այդ բոլորին։ Կլինեն նաև մարդիկ, որոնք ընդհանուր կանոններից դուրս կգան։ Բայց այնինչ որ այսօր 5-րդ օրն է ցուցարարների, նկատելի է եւ տեսնվելը, պետք է ասեմ ցուցարարների կողմից նվազագույն հակաօրինական բաներ են եղել, կամ ժողովրդավարության սկզբունքներին դեմ բաներ են եղել, եւ դրա համար ես ուրախ եմ, դրա համար ողջունում եմ եւ ուզում եմ, որ այս ընթացքը շարունակվի, որտեւ Բախումը ոչ միայն ցանկալի չի, այլ նաև առաջին հենց այդ ժողովրդային շարժման նպատակներին դեմ շահին չի համընկնում։ Նաև մեր երկրի, այսպես ասած, կայունության, մեր երկրի իմիջի առումով մեզ պետք չի։ Երկրորդը ոստիկանությունն է, որ պետք է ասեմ, որ միջև այս պահը կարողացել է մնալ պարտեշտության, չափի զսպվածության սահմանների մեջ, որի համար նույնպես ուրախ եմ եւ ուզում եմ, որ այս ընթացքը շարունակվի։ Մենք պետք է բացառենք Բախումը եւ շարունակվի միջև որտեղ, պարոն Մարգարյան, անկախ մեր ցանկություններից, ինչ ելք եք կանխորոշում, խոհեմություն կցուցաբերեն երկու կողմերն էլ եւ հանգուցալուծում, եթե անկախ լինի։ Երկու բան չպետք է պատահի։ Մեկ, մենք Բախումի չպետք է դնք։ Երկու, չպետք է անենք մի բան, որ արտաքին միջամտության հնարավորություն ու կարելիություն ստեղծվի։ Այս երկու բանը չպետք է անենք։ Եթե կարողացանք այս երկու բանը չանել, թող որքան ուզում է տևի, դրանից միայն կօգտվենք, դրանից միայն երկիրը կօգտվի եւ կարող է իսկապես լուրջ օգուտներ քաղի։ Մենք կարող ենք իսկապես մեր կյանքը փոխել եւ նոր որակի իշխանություն, որ ասում ենք,
իսկապես այդ նոր որակի իշխանությունը ձևավորենք։ Եթե, բայց նաև պետք է հասկանանք, որ դա շատ դժվար, շատ նուրբ աշխատանք է, թե շարժումը ղեկավարողների առումով եմ դա ասում, թե ոստիկանությունը ղեկավարողների առումով եմ ասում, որտեղ այդտեղ մենք մարդկային գործոնների հետ կապ ունենք, մարդկային նուրբ զգայարանների, ջղերի, ներվերի, այս ամեն ինչի հետ կապ ունենք, եւ կարող է մի պստիկ բան պատճառ դառնա բախումի, եւ հետևանք կարող է շատ ծանր լինի, եւ մենք ոչ մեկը չպետք է ուզենք դա լինենք։ Կարծում եմ շարժումը նվաճելը այն իրավունքը, որ այսօր կարողանա դրա հետևանքների առումով ձեռբերումների ցկտի։ Նոր ձեռբերումներ։ Այն, որ ցուցարարների մեջ հիմնականում մեծամասնություն են կազմում երիտասարդների, ինչի մասին է խոսում, պարոն Մարկարյան։ Ինչի մասին է խոսում։ Ես ուրախ եմ, որ մեր ուսանողությունը, մեր երիտասարդությունը քաղաքական օրակարգը դարձել է իր համար հիմնական օրակարգ։ Եվ ազգի ճակատագիրը, երկրի ճակատագիրը, իրան մտահոգումը եւ ինքն ուզումը դերակատար լինի դրա մեջ։ Կարևոր չի որ ուղղությամբ, կարևոր չի որ քաղաքականության ռազմավարությամբ, կարևոր է որ ինքը երկրի քաղաքական ճակատագրի մեջ ուզում է դերակատար լինի։ Իհարկե, ես կուզեմ, որ դա իսկապես քաղաքականացման մեկ նոր ընթացք ստեղծի այդ երիտասարդության մեջ, որ իրենք կարողանան հասկանալ քաղաքական ուղղությունները, քաղաքական գործընթացները եւ քաղաքական ուղղությունների ընտրության հարցում ամբողջությամբ ճիշտ ճանաչողություն ունենալ ու դիտակցաբար կատարել այդ քայլերը։ Շնորհակալ եմ զրույցի համար, պարոն Արքայան։ Ես էլ ձեզ եմ շնորհակալ։ Օրակարգից դուրս այսօր հյուրընկալել էինք Հայ Հեղափոխական Դաշնակցության բյուրոյի ներկայացուցիչ Հրանտ Մարգարյանին։ Ամուր եղեք, հանդիպենք։